Je Marko Seidas tu Meyan Günayın. Փոխանցում Երաստումը Պաշտպանում Բայց Գնդակը նորից Տուգանայինում է Մովսիսյան արված գոլ Գոլ Յուրա Մովսիսյանը բացում է հաշիվը ինչպես դա եղավ Մակեդոնիայում անցած տարի եւ Յուրա Մովսիսյանը խփում է իր 4-րդ գնդակը Ընտրական այս մրցաշարում Հայաստանի հավաքականը Բացում է հաշիվը անչափ այս կարևոր խաղում 57-րդ դրոպին գերազանց ուղակի գերազանց գրող խաղարկվեց տեսեք Կարլեն Մկրտչյանը վերադարձում է գնդակ այստեղ չեմ նկատում հիմա ով կատարեց այս փոխանցումը Յուրա Մովսիսյանին եւ հիմա կտեսնեմ Հրայր Մկոյանը եւ Մովսիսյանը գտավ իր պահը եւ Յուրա Մովսիսյանը իր պահը գտավ հիշում եք ես ասում էի որ մի քանի հնարավորություն պետք չէ սլովակների տալ այս ֆուտբոլիստին նա կօգտվի եւ խնդրեմ Փայլուն գոլ 1-0 սպասենք զարգացման իրադարձությունների Սա այնպիսի խաղ է որտեղ գիտեք արդեն ես կարող եմ ասել պետք է հաղթել Ա եւ մեր ֆանատները որոնք արդեն 5 Ռուսլավ Ստոխ Ընդակն ընդունում է Լևոն Հայրապետյանը նրան ֆանտաստիկ սառնասրտությամբ է դիմավորում եւ գնդակը խլում է Գևորգ Ղազարյան Մարկոս Մխիթարյան Շարժվում է առաջ Հենրիխ Մխիթարյանը միայնակ հարված դարպասի գոլ գոլ Հենրիխ Մխիթարյանը երկրորդ գնդակն է ուղարկում Սլովակիայի հավաքականի դարպասը 2-0 Ուղղակի ֆանտաստիկ ֆուտբոլ է խաղում մեր հավաքականը, գիտեք, ես ամեն անգամ փորձում եմ ինձ զսպել, բայց չեմ անելու, դա այլևս չեմ անելու։ Այսպիսի ֆուտբոլը արժանի է ամենա լավ խոսքերի։ Տեսեք ինչ խաղարկում էր գնդակի բոլոր փոխանցումները ստակ եւ Մխիթարյան։ Իր վրա վերցրեց խաղը, շարժվեց առաջ, հարվածեց, սա ուղղակի անհավատալի է։ Յան Մուխան Ուղղակի հայացքով հետևեց գնդակի ընթացքին 2-0 70-րդ դրոպեին Հայաստանի հավաքականը հաղթում է մրցակցի դաշտում մի խաղում որտեղ այլ արդյունքի իրավունք չուներ այսպես կտրուկ դնենք հարցը փոփոխություն երկրորդ փոփոխությունը սլովակների կազմում դաշտը դուրս գալիս Ստանիսլավ Շեստակը Թուրքիայի Անկարա Գյուրջու ակումբից փոխարինում է Վլադիմիր Վայս կրտսերին 57-րդ դրոպե Յուրամ Փոսից Մերեզովսկի շտապել է պետք անկարգ դեղին քարտ ստանա մեր դարպասապահը շատ լավ փոխանցում կատարեց առաջ Մանուչարյան Մխիթարյան ազատվում է պաշտպանից կողությունից փոխանցում Ղազարյան գոլ գոլ 3-0 3-0 եւ Գևորգ Ղազարյանը հիմա ուղակի եզրափակում է փառահեղ հակագրողը փառահեղ ես չեմ վախենում այս խոսքերից 3-0 Հայաստանի հավաքականը ուղակի չգիտեմ ինչպես բնութագրեմ այս խաղը խաղում է ֆուտբոլ որի մասին գիտեք կերազեին շատերը անգամ կարգով ավելի բարձր հավաքականները Ինչ արեց Մխիթարյանը հիմա, ուղղակի պայծառ գլուխ ունի այս ֆուտբոլիստը, պայծառ, փառահեղ։ Նախ անցումը նրա եւ հետո փոխանցումը։ 3-0։ Խնդրեմ սա էլ Գևորգ Ղազարյանը, որը առաջին խաղակեսում չէր երևում, եւ Վարդան Մինասյանը։ Գիտեք ինչու է հիմա այսպես ցնցում Վարդան Մինասյանը, որովհետեւ Նա հասավ իր նպատակին։ Նա հասցրեց մեր հավաքականին այն մակարդակից։ Ուտանգավոր է Մխիթարյանը տիրում է գնդակին, շարժվում է առաջ, հարված եւ դարպասածոն է բերկում Սարգիսով գոլ։ Սաուղակի Սաուղակի արդեն վերջին մեխն էր, չեմ ասի թե Սլովակիայի ինչի վրա։ Սա արդեն խոսում է այն մասին, որ մենք մրցակցին նաև կարգով ենք գերազանցում։
Այսպիսի գրողները եզրափակել են դա։ Արտուր Սարգսիսովի առաջին գոլը Հայաստանի հավաքականի կազմում 4-0 ջախջախիչ հաղթանակ։ Հիմա արդեն չեմ լրի, սա հաղթանակ է։ Ջախջախիչ հաղթանակ է Սլովակիայի նկատմամբ։ Տեսեք ինչպես են նրանք գնդակը հանձնում Հենրիխ Մխիթարյանին, վերջինս շարժում է առաջ, շատ լավ է հարվածում, բայց դարպասաձողն է փրկում, իսկ միգուցե Մխիթարյանը անդրադարձով փոխանցում էր կատարում բիլիարդային տարբերակով Արթուր Սարգսիսովին, կամ միգուցե այսպես ավելի լավ էր, որ Սարգսիսովը իր գոլը խփի, թեկուզ այսքան հեշտ ստացվեց նրա առաջին գոլը, բայց ոչ պակաս հաճելի։ 4-0 սուլում է ստադիոնը, իսկ մենք ցնցում ենք, բարեկամներ, մենք հաղթեցինք Սլովակիային նրա դաշտում, եւ ոչ թե հաղթեցինք, այլ ջախջախեցինք։ Փորձում եմ պատկերացնել ինչ է կատարվելու այս գիշեր Երևանում, եւ դրանից էլ եմ հաճույք ստանում։ Մենք ունենք հավաքական, որով կարելի է հպարտանալ, ստողն էլ ստանա դեղին քարտ Գևորգ Ազարյանի գցելու համար, դեղին քարտերը արդեն հաշվելն էլ անիմաստ է, ես մեկ անգամ մեռնելու։ Կեց է Հայաստանի հավաքականը, կեց է Վարդան Մինասյանը, հարահեղ մարտավարություն, դրա մասին մենք դեռ կխոսենք, հարահեղ հաղթանակ, շնորհավորում եմ բարեկամներ բոլորիս, սա ուղղակի երազանքի խաղեր, նորից եմ ասում, եւ մենք հիմա նորից խոսելու ենք եւ պայքարելու ենք երկրորդ տեղի համար նվազագույնը։